Ծրագրի գործընկերն է Կարաս ազգային սնունդի ցանցը։ Գլենդելի կենտրոնում վերջապես իր դռներն է բացել Հայաստանում մեծ ճանաչում ունեցող Կարաս ազգային սննդի ցանցի առաջին ամերիկյան մասնաճյուղը։ Համեցեք 158 South Brand Boulevard, վայելելու և վերհիշելու Հայաստանի համն ու բույնը։ Մենք պատրաստում ենք խորովածը ածուխի վրա։ Հայկական ավանդական խոհանոցի ծածկի այստեղ կգտնեք նաև եվրոպական և ամերիկյան խոհանոցի համեղ ուտեստներ։ Հասանելի գներ ու հարմարավետ միջավայր։ Ընտրեք Կարաս նախաճաշի, լանչի, ճաշի և ընթրիքի ժամին։ Սպասում ենք ձեզ ամեն օր Արավոտյան 7-ից կես գիշեր։ Բարի երեկո, ես Արթուր Սահակյանն եմ և դուք դիտում եք 30 րոպե ծրագիրը AMJ-ի հեռուստականի եթերում։ Այսօր դարձյալ խոսել ենք Հայաստանի մասին, Թավշյա հեղափոխությունից հետո ինչ է տեղի ունեցել և ինչ ակնկալիքներ ունենք այստեղ Սփյուռքում։ Իմ հյուրը սիրված և ճանաչված երգիչ Պապին Պողոսյանն է, բարի երեկո, Պողոսյան, շնորհակալություն իմ հրավերը ընդունելու համար։ Ես նույնպես շնորհակալ եմ։ Պարոն Պողոսյան, մի քանի ամիս առաջ տեղի ունեցավ հեղափոխություն, Թավշյա հեղափոխություն, մենք այստեղ ձեզ հետ միասին հրապարակում էինք, դուք ելույթ ունեցաք և նաև ողջունեցիք ձեր երգերով, հիմա անցել է մի քանի ամիս, կարծում եմ մեր հեռուստատեսողներին հետաքրքիր կլինի իմանալ մեր մշակույթի գործիչների, մտավորականների կարծիքը, թե ինչ տեղի ունեցավ և ինչ տպավորություն ունեք այսօր 4 ամիս հետո։ Ճիշտ ասած, այնինչ որ կատարվեց, ոչ մի չէր սպասում, բայց շատ էինք տանջվում և շատ էինք մտածում, ինչ պետք է արվի, որպեսզի վերջապես այս 25-30 տարվա այդ ամեն ինչը վերափոխվի և մեր ժողովուրդը, մեր ազգը իրոք աչքերը բացի և ուրախ լինի և հույսի հավատք ունենա ապրելու և ձգտելու համար։ Եվ այդ ամեն ինչ անակնկալ եղավ, որի համար ես շատ ուրախ եմ և երջանիկ եմ։ Այն ժամանակ, երբ որ ելույթ էիք ունենում, ինչ, այսինքն սպասում եք, որ հեղափոխություն կլինի, թե բեմի վրա հիշում եք ապրիլի վերջին, երբ որ Սերժ Սարգսյանը դեռևս հրաժարական չէր տվել, դուք այն ժամանակ մեզ հետ այնտեղ Գլենդելում բազմահազար, այո, մեր հայրենակիցների առջև ելույթ ունեցաք և նաև երգով ողջունեցիք։ Ինչ սպասումներ ունեք և արդյոք արդարացան դրանք։ Ես ճիշտ ասած, նախ մի քիչ հեռատես մարդ եմ, դա ամեն ինչում նախ հույսս ոչ մի բանի վրա չեմ կորցնում, չգիտեմ ինչու իմ մեջ արտնացել էր մի բան, որ հավատում էին Նիկոլ Փաշինյանի այն ամենը, ինչ որ ինքը ասում էր, քանի որ իրեն ելույթները և պարլամենտում, և ընդհանուր իրեն հաղորդումները, հանդիպումները, որ ես տեսնում էի, որ ինքը խոսքի տեր մարդ է և խոսքը գործի է ինքը վերածում, դրա համար ես հավատացի այն ամենի, ինչ որ ես արդեն մտավոր, դրա համար ես շատ ուրախ էի այդ օրը, և կարող եմ ասել, ես շատ քիչ եմ մասնակցում ընդհանրապես պրոպագանդումների և մեծարելու կամ չմեծարելու, որովհետև ընդհանրապես արվեստագետը ես միշտ ասել եմ դեռ, շատ շուտվանից ասել եմ, որ արվեստի մարդը դա ժողովրդի մարդն է, ժողովրդն է ծափահարում արվեստագետին, ժողովրդն է մեծարում, ժողովրդն է տոմս գնում այդ տվյալ արվեստագետի համերգին կամ թատրոն կամ միջոց։ Եթե արվեստագետը մտնում է քաղաքականության մեջ և սկսում է այսօր մեկին գովել, վաղը մյուսին գովել, ես այդպիսի արվեստագետներին չեմ սիրել ու չեմ սիրում, և այսօր էլ ես հարցեր կան, որ տեսնում ենք, ինչ-որ արդենք այն մարդիկ, որոնք ժամանակին կուրսկ էին ծեցում ինչ-որ մի ղեկավարի կամ ինչ-որ տվյալ ժամանակաշրջանում, որտեղ չգիտես ինչու իրենց ճիշտ խոսքը չէին ասում, տեսնում են, որ ժողովուրդը չի ապրում այն, որ պետք է ապրի, ժողովուրդը մեր ազգը իրոք աշխատող ազգ է, ստեղծագործող ազգ է, նա իրանգչունի ապրի այնպես, ինչպես ասինք մենք տեսնում էինք Հայաստանում ինչ է կատարվում, իրանգչուներ մեր ազգը, որ հազիվ հազ մենք դարել են գոնե 3.5 միլիոն, 4 միլիոն, ինչ-որ նորից բռնեցինք գաղթի ճանապարհները, ես դա շատ ցավում եմ ընդունել և շատ վատ եմ ինձ զգացել։ Այդ պալատական մտավորականության կամ մշակույթի գործիչների մասին շատ ցավոտ կողմին այս հարց տվեցիք, հարց բարձրացրեցիք, գիտենք նախորդ իշխանությունները փչացրել էին հասարակական բոլոր ոլորտները, այդ թվում նաև մեր արվեստը, կային ասենք յուրայիններ և օտարներ, դուք երբևէ զգացել եք ձեզ օտար նախկինների ժամանակ, այսինքն համոզված եմ, որ այդպես ընկալվել է, բայց դուք զգացել եք
Ես միշտ էլ զգացել եմ, որ արդյոք դա էր պատճառը, որ դուք հայտնվեցիք Միացյալ Նահանգներին։ Ես միշտ էլ զգացել եմ, ես միշտ ամեն համերգներին ինձ հրավիրել են, բայց ասենք թե դա նրա մեջ չի, որ ասենք թե դու 45 տարի ապրելով, ստեղծագործելով հայ երգը, մակրամակուր երգը, երաժշտությունը աշխարհով մեկ տարածել, ես չեմ ուզում ինքնագովերգությամբ զբաղվել, որ առաջին հայ երգիչն է, որ անկախությունից հետո 91 թվականին դեռ Հայաստանը Միացյալ ազգերի անդամ չէր, Հայաստանի արվեստը ներկայացրեցի Միացյալ ազգերում կոմպոզիտոր Կոստանտին Պետրոսյանի և Էլադա Չախոյանի հետ միասին։ Մեկ ամիս հետո նոր Հայաստանը Միացյալ ազգերի կազմակերպության անդամ դառնալ։ Եվ շատ բաներում առաջինն ենք եղել։ Բայց որևիցե կոչում չեն տվել մինչև հիմա, չէ՞, ասենք։ Չէ, դա արդեն ինչ-որ մի բան նշանակում է, որտեղ դեռ 88-87 թվականին ինձ արդեն սովետի ժամանակ ներկայացրել էին, բայց հեղափոխություն եղավ, դրանից հետո կոչումները հանվեց։ Երբ որ նորից կոչումները մեջտեղ բերեցին, նրանք պետք է առաջինը, եթե իրոք մտածում էին, պետք է տարինը կոչումներ այն մարդկանց, որոնք իրոք շատ մեծ գործեր են արել։ Ես չեմ ուզում անուններ թվել, չեմ ուզում որևիցե մեկին թնովել, բայց առաջինը եւ այսօր էլ ես կուզենամ, որ այսինքն այս հեղափոխությունը, որ եղավ Թավշյա, որ մենք շատ ուրախ ենք, երջանիկ ենք եւ ամեն ինչով կանգնած ենք, օրինակ հատկապես ես շատ կուզենամ, որ կուլտուրայի նախարարությունում զբաղվի այն հարցերին, որ իրոք այնքան լավ արվեստագետներ մենք ունենք եւ Սփյուռքում, որ երկար տարի 30-40 տարի ապրելով Հայաստանում, ստեղծագործելով, ասենք թե ինչ-որ վերումով հիմի Սփյուռքում են, դա ոչ մի նշանակություն չունի։ Չէ, որ այդ մարդը շատ մեծ գործ է արել մեր արվեստում։ Ես շատ ցավում եմ, բայց այն ժամանակներում ուղղակի ես շփոթության մեջ էի, որ աշխարհարշակ ակադեմիկոս Մերգելյանին ես այստեղ տեսա։ Դա այդպեսի ուղղակի ցավեցի, ուղղակի ես չէի պատկերացնում, որ այդպիսի մարդիկ եւ կան այսօր արվեստում են շատ լավ արվեստագետներ, որոնք անտեսված են, որ ես շատ կուզենամ, որ կուլտուրայի նախարարությունը, Սփյուռքի նախարարությունը, ինչու՞ չէ, եւ մեր վարչապետը Նիկոլ Փաշինյանը անդրադառնան այդպիսի բաներին, չէ՞, որ իրենք գիտեն, որ մենք ունեցել ենք, ունենք այսպիսի արվեստագետներ, ուր են, ինչով են զբաղվում, պետք է հոգ տանեն։ Դա շատ կարևոր է։ Հատկապես Սփյուռքում այն արվեստագետները, որոնք այս տարիների 30 տարիների ընթացքում հա լքել են Հայաստանը տարբեր պատճառներով, օրինակ դուք արդեն 14, չէ՞, տարի ապնակում եք այստեղ։ Տեսեք, կան, ասենք, պետություն ներկայացնող օղակ, դա հյուպատոսարանն է կամ դեսպանատունն է Վաշինգտոնում, կան տարբեր կառույցներ, բարեգործական եւ այլն։ Դուք այստեղ եւս զգացել եք, այսինքն ի՞նչն է, որ ձեզ չի բավարարել այսօր, կուզենայիք, որ այսօրվա նոր իշխանությունը փոխեր դա, հատկապես թեկուզ վերցնենք մշակույթի, հայկական մշակույթի տարածման կամ այդ նույն յուրայիններ, օտարներ, այդ բանը դուք այստեղ զգացել եք, ի՞նչ է կուզեիք, որ նոր իշխանությունը փոխեր նաև Սփյուռքում։ Նոր իշխանությունը առաջինն պետք է ընդհանրապես այն, ինչ որ այնտեղից մաքրվում է, հետո գալիս այստեղ է մաքրվում, ամենակարևորը։ Ես եթե մշակույթի արվեստի մարդ եմ, ես քաղաքականության, ասենք թե, այդքան խորացած մարդ չեմ, բայց ես անթադ, ասենք, ինձ հարցեր են տալիս արվեստը, ինչ է կատարվում, ես ինչ է կատարվում մեր բեմերում, ինչ է կատարվում մեր հեռուստատեսություններում, ես դեռ 20-25 տարի առաջ եմ միշտ էլ ասել, որ հեռուստատեսությունը շատ հզոր ուժ է պրոպագանդան, որը կարող է, ես ինչ-որ մի տեղ էլ ասեցի, Էշին կարող է սարքել Սիրիա մարկ, այսինքն այնքան մեծ արեն, այնքան ցույց տան, այնքան ռոլիկները պտտեն, եւ դառնա, ասենք թե, ժողովրդի համար դառնա իրոք լավ երգիչ կամ լավ երաժիշտ։ Նախ կառավարությունը, մշակույթի նախարարության եւ սփյուռքի նախարարության հետ նրանք պետք է հարց դնեն, որ հեռուստատեսությունները ինչ են տալիս մեր ժողովրդին, հատկապես մեր երիտասարդությանը։ Այսօր մեր երիտասարդության եւ Սփյուռքում եւ Հայաստանում իրենք չգիտեն մեր անվանի մեծագույն արվեստագետների անունները, չգիտեն ինչ է արել, չգիտեն ինչպիսի գործեր է արել աշխարհով մեկ։ Դա շատ վիրավորական է, որովհետև այս 30 տարվա մեջ անտեսված են եղել այդ մեծ արվեստագետները։ Հիմա ճիշտ է, որոշ մարդիկ չկան, բայց ես որևիցե մի անգամ չեմ տեսնում շատ հաղորդումներ մեր մեծ երգիչների, երգչուհիների եւ օպերային եւ ժողովրդական եւ մեր այն
պարարվեստի մեծագույն բալետ մեստերներին, որ իրոք մեծ գործ են արել մեր արվեստում, պարային արվեստում, երկարվեստում, մնացած բոլոր հարցերում, եւ ոչ մեկի ասենք թե եւ ոչ մեծարվում է, ոչ պրոպագանդվում է, իսկ դա պետք է կառավարությունը դնի մի հարց, որ ամեն ինչ չի, որ հերոստատեսության պետք է եթեր դուրս գա, ամեն երկ չի, ամեն տեսահոլովակ չի, որ պետք չէ պետք է, որ դա ինչ-որ եթեր դուրս գա, եւ առավոտից իր կում պտտվում են, պտտում են, թող էլ 10%-ը դա լինի, բայց ոչ թե 90%։ Անախորդ անգամ, ի դեպ, Արմեն Հովանեսյանների իմ հյուրը, նա էլ այդ հերոստատեսության այդ ցավալի թեման բարձրացրեց, որ իրոք շատ ժամանակ մենք փոխում ենք հայկական ալիքները այստեղ, եւ տեսնում ենք ինչ հնդկական սերիալներ, լավագույն դեպքում, վատագույն դեպքում անճաշակ հայկական սերիալներ կամ ռաբիզ երաշցություն եւ այլն։ Իհարկե այստեղ մի քիչ խնդիր կա, որ արդյոք պետությունը իրավունք ունի խառնվել մասնավոր բիզնեսի, բայց օրինակ ՀՄԿ-ը կա, հանրային հերոստատեսությունը կա, եւ խնդրեմ, ես մի բան եմ ուզում ասեմ, տես մեկ-մեկը մեր այս երկիշներին կապ չունի, ռաբիզ են երկում, թե պրոֆեսիոնալ երկիշներն, դա ոչ մի դա չի կարևորը, կարևորը երբ որ լինում է մի ճանապարհ, որը հրաշալի երկիշներ կան, ձայներ ունեն կատարողականությամբ, եթե այն տեսահոլովակը, որ ինքը նկարահանվել է, մի քիչ ավելի ոչ ճիշտ ձևի, եւ երբ որ տանում է, որ եթեր ցույց տան, երբ որ ընդեղ լինի, ասենք գիտեք ինչ, սա չեն կարող ցույց տալ, այդ երկիչը կփոխի մոտեցումը, այդ երկիչը կփոխի եւ կդառնա ավելի լավ, ավելի գեղեցիկ, ասենք թե իրավուզած երկրներն են, ասենք հարսանիքը կամ ինչ որ մի քեֆը իրենց տան մեջ են, ոնց ուզում են թող երկեն, բայց այն ինչ որ գնում է դեպի ճաշակ, դեպի ժողովուրդ, այդ նույն երկիչը կփոխի իր կատարման ոճը, մոտեցումը, երաշխիքը չի համապատասխանում, գիտեք ես սա չեմ պրոպագանդում, եթե դա ինչ որ թեկուզ պետք է, ինչ կապ ունի մեկը սեփական հերոստատեսությունն ու մեկը պետական ու կապ չունի, պետք է ընդհանուր մի հատ բան լինի, այսինքն ոչ թե պետական, այլ հանրային հերոստատեսությունը, նույն բանը նախկինում կատարվում էր նաև հանրային հերոստատեսության եթերում, որը որ ֆինանսավորվում է մեր հայրենակիցների, Հայաստանի, ուրեմն հարկերի միջոցով, չէ՞, պետական բյուջեից է։ Եթե մասնավոր հերոստատեսությունը ինքը իր բիզնեսի տերն է, պետությունը չպետք է նրան միջամտի, որովհետև նրան փող չի տալիս դրա համար պատվեր իջացնում, եթե տալիս է, կարող է պատվիրել իհարկե առանձին հաղորդումներ, բայց հանրային հերոստատեսությունը հատկապես փոխում ենք, երբ տեսնում ենք ինչ-որ հնդկական սերիալներ ցուցադրում, կամ չգիտեմ ինչ սերիալներ ցուցադրում, որևիցե կապ չունի մշակույթի հետ, կարծում եմ հանրային հերոստատեսության ղեկավարությունը հատկապես հիմա մեծ ուրեմն մտածելու եւ անելու քայլ ունի, հատկապես փյուրքի հետ կապված, եթե համաձայն եք, եւ ես վերջերս իմացա, որ այստեղ նույնիսկ այստեղ են ֆինանսներ հատկացվում որոշ մարդկանց, որոնք չգիտես ինչ են անում, ուրեմն Հայաստանի մեր համակարգակա մեր հայրենակիցները հարկեր են մուծում, այդ հարկերից մուծումները կատարվում հանրային հերոստատեսությանը, հանրային հերոստատեսությունը մուծում է այստեղ գումարներ ամսական, չգիտեմ, ես պիտի ճշտեմ լրագրողական հետաքննություն անեմ, բայց ոչինչ չի արվում այստեղ, այսինքն որոշ մարդիկ աշխատավարձ են ստանում, նախկին ուրեմն իշխանությունների պատվերը երկող կատարող որոշակի լրագրող կոչվողներ այստեղ փողեր են աշխատում, փոխարեն այդ փողերը դրվել օրինակ ասենք լավ ծրագրերի վրա, օրինակ հայկական արվեստը, մշակույթը քարոզելու, ճիշտ ասած դեր Թաշա հեղափոխությունից հետո ՀՄԿ-ն էլ ահագին հարցերում շատ փոխվել է, այո, լրատվական ինստրումն է, դա դե արդեն պետք է ելեմ ասում, կուլտուրայի նախարարությունը բանը հարց բարձրացնեն, եւ ամենաճիշտ այդ խնդիրները պետք է բանա, հիմա շատ են խոսում ամեն ինչից, բացի արվեստի փրկության մասին, ասում եմ, ես միշտ ասել եմ բոլոր ժամանակներում, ասում եմ, մեկ ազգին եթե ուզում ես ոչինչ ասնես, առաջինը պետք է ոչինչ ասնես լեզուն եւ արվեստը, եւ դու կարող ես այդ ազգին տիրել, եւ հեղափոխությունից հետո 78 թվականից հետո առաջի հարվածը ստացավ արվեստը եւ գրականությունը, այս դերես 91-2 թվականներին հերոստատեսության մասին հաճախակի, որ հրավիրում էին արձազրուցների կամ ինչ-որ բանի, ես այդ նույն խոսքերն ասել եմ, որը պետք է վերջապես մեսորվա մեր ծերունդը ջայլությունը մի բան էլ հասկանա, որ բեմը բեմ է մնում, կենցաղային երաշխիքը կենցաղային տան մեջ, ասենք մարդը եթե երկու կարում է կամ ռեստորան կամ ռեստորան դա արդեն, բայց բեմը դա ոնց որ ասեմ արվեստագետի համար դա սրբատեղ է,
որ բեմ ես բարձանում, չէ որ արվեստագետնել է ճաշակ փոխանցում մեր ծերունդին, եւ դա պետք է տարբերություն լինի, այն ժամանակ այն ինքնագործ կոլեկտիվներ, որ հրաշալի կոլեկտիվներ էին, բայց այնպես էին պրոպագանդվում, որ սա ինքնագործ կոլեկտիվ է, սա պրոֆեսիոնալ կոլեկտիվ է, ժողովուրդը կարողանում է տարբերել, այսօր ասենք թե որևիցե մեկին ասում են երկի չէ, այլ չեն ասում պրոֆեսիոնալ է, պրոֆեսիոնալ չի, ճիշտ երկի չէ, ժողովրդի երկի չէ, թե իր համար երկի չէ, այսինքն է բոլորը թե ուղղակի լավ սպոնսոր ունի, որ ուզում է երկել եւ լափողել, թե երկեն վանչունեմ ասելու, բայց պետք է ամեն ինչին լինի ժամանակին, եթե մի երկ, եթե ձայնագրվում ենք, որ պետք է անցնել ոսկե ֆոն, եթե գխորոթը չանցկացներ, կամ ասենք թե հանկարծ ուզենայինք արդեն պատրաստ տանենք հերոստատություն, որ այդ երկը եւ մենք ելույթ ունենայինք, բայց խորհուրդը դեռ չեր ընդունել, բոլորը գործից կազատ էին, որովհետեւ պետք է գխորոթը ընդուներ, հաստատեր, նոր այդ երկը եթեր դուրս գար, ես թե մեջ չափանիշները պետք է պահպանվի, որտեղ իրոք շատ հզոր ուժ է հերսու ռադիոն, հերոստատեսությունը, որը թելադրում է ամեն ինչ։ Այո, տեսեք, որ այդ ես համաձայն եմ ձեզ հետ, բայց մյուս կողմից, երբ որ բարձրացնում ես, որ պետք է չափանիշներ, անմիջապես մեղադրում են, ասում են, դուք ուզում եք սովետական ժամանակների այդ գրաքննությունը մտնի հեռուստատեսություն կամ գեղորդը որոշի եւ այլն, հիմա շուկայական հարաբերություններ են, պետք է հասարակությունն ինքը որոշի, թե ինչ է ուզում լսել, եւ հեռուստատեսությունը բիզնեսը եւ իրենք պետք է հաղորդեն։ Ես համաձայն եմ, բայց եկեք ասենք թե ամերիկյան շոու բիզնեսի ոճը, ինչի պիտի տեղափոխենք մեր հայկական շոու բիզնեսի ոճը մեջ, օրինակ, ասենք այդ նույնը, եթե արաբական արաբները պորտապար են պահում, իրենց ազգային պարն է դա, կամ իրենց չգիտեմ ինչի պիտի մենք ասենք թե մեր երկերի կամ մեր հայկական վանչվաների մեջ ասենք թե այդ բանը լինի, կամ կիսամերկ աղջիկների կամ բանը, ասենք թե թող լինեն, բայց ամեն ինչը պետք է իրա չափի մեջ լինի։ Այդ դեպքում իմ լավ մոդա են գտել, արդեն կլիպ են նկարում, անպայման պիտի մերկուած սևական ալի, մերկուած չինաստի, ի՞նչ կապ ունի դա։ Ի՞նչ կապ ունեն դրանք։ Որտեվ այդպեսի պահանջարկ կա երևի։ Դե պահանջարկ է։ Ինչպես կարթել, ինչպես դաստիարակել սերունդը։ Այդ դրա մասին ենք մենք խոսում, եւ դուք առաջարկում եք, որ հեռուստատեսությունը պետք է կարդի, այսինքն ոչ թե պետք է հեռուստատեսությունը իշնի հասարակության շեմից մի քիչ ներքև, այլ մնա որոշակի մնա վիրաբարձունքի եւ հավատացած են այն մարդիկ, այն երաժիշտները կամ երգիչները կամ չգիտեմ ովքեր, որ դա զգան իրենք կփոխեն իրենց ոճը։ Հիմա գիտեք ինչ, բոլորն էլ ինչ որ ես չեմ սիրում, որ մեկին քննադատում են կամ ինչ որ մեկին բան են անում, եթե դու քննադատում ես, ուրեմն ստոմս մի արգնա այդ քննադատող մարդու համերգին կամ իրեն մի կանչի ես միտեղ երկելու համար, դու կանչի մարդու, որը դու դրանով հաճույք ստանաս, ոչ թե քննադատում ես, հետո պորտապարին կանչում ես, ճայլություն է, չէ՞, նստում նայում ավան անում, ուզում եմ ասեմ, շատ կարևոր է, այդ նույն մարդիկ կփոխվեն։ Կարծում եք, որ նախկորդ իշխանությունները եւս նպաստել են այդ ճաշակի ցածրացմանը։ Օրինակ, իրենց պալատական երկիշներին, չգիտեմ, մրցանակներ տալով, կամ ասենք հերոստատեսությամբ այդ բառը ռուսերն ռասկրուտկա անելով եւ այլն։ Հիմա ինչ խորհուրդ կտաք այսօրվա իշխանությունը, ինչ պետք է անի։ Ես այսօր մացի հերոստատեսությունից մեր կառավարությանը եւ մեր մշակութային եւ կուլտուրային նախարարությանը խորհուրդ կտամ այն միջոցառումները, որոնք կատարվում են, համաժողովրդական տոնախմբություն կլինի, չգիտեմ, ի՞նչ տոնակատարություն կլինի, հոբելյանական ինչ-որ մի բան կլինի, որ պետք է ամեն ինչը ծրագիրը ստուգեն, նայեն, տեսնեն, ինչը կարելի է բեն բարձրացնել։ Եթե այդ չափանիշը պահպանվի, դա կտեղափոխվի եւ Սփյուռքում։ Այսօր ասենք թե խոսում ենք, քննադատում ենք, բայց ասենք այսօր այստեղ շատ միություններ ունենք, հասարակական կազմակերպություններ ունենք, մի քան անգամ մասնակցել եմ, երբ որ նայում ես, տեսնում ես, չարը թող չորը այդ խառնված, ասենք թե խոսում են արվեստի մակարդակի մասին, բայց հրավիրում են այնպիսի երկիջ երկչույներ, այնպիսի բաներ, որ գլուխ տարում, թողում ես, ախր այդ երկը թուրքական է, այդ երկը արաբական է, գոնե այդ միջոցառում միություններն էլ մեր գործում են անելու։ Եթե այդ միությունները հրավիրեն լուրջ, գեղեցիկ, լավ երկերով, լավ մոտեցումներով, ես թվում է բոլորը կփոխվեն։ Շատ լավ, դա մշակութային քաղաքականության մասով մի քիչ, հիմա մի քիչ էլ ավելի այսպես չոր քաղաքականությունից խոսենք։ Համոզված եմ, հետևում եք, թե ինչ է տեղի ունենում Հայաստանում, ընտրություններ եղան,
քաղաքապետի 81% Նիկոլ Փաշինյանը ձայն հավաքեց, ես այդպես եմ ասում, Նիկոլ Փաշինյանը ձայն հավաքեց, այսինքն վստահության քվե ստացավ, բայց մյուս կողմից նախկին իշխանությունների այսպես համենայնպես ցույց են տալիս, որ վտանգ կա, որ նրանք կարող են ռևանշի դիմել կամ հակաեղափոխականության։ Դուք այդպիսի վտանգ տեսնում եք, այսինքն արդյոք իրական է նախկինների վերադարձը։ Որպես քաղաքացի եմ ասում։ Ես որպես քաղաքացի դա բացառվում է, եթե այդպես ինչ-որ մարդիկ կան մտածում են կամ ինչ-որ Facebook-ներով կամ ինչ-որ հիմա արդեն մոդա է դարել այդ live իրենք, որ մտնում են, ով ինչ ուզում խոսում է, ես դրանց արհամարում եմ, որովհետև մեր ժողովուրդը չի կարա նորից սխալվի։ Ես ուղղակի այսօր պետք է մի քիչ համբերություն, որտեղ այնպես է քանդված, այնպես է ամեն ճյուղերը, որը պետք է մենք ունենանք համբերություն եւ թիկուն կանգնենք մեր կառավարությանը, մեր ժողովրդին։ Եթե ինչ-որ մի տեղ, այո, եթե ինչ-որ իրենք սայթակեն կամ ինչ-որ մի սխալ բան արվի, ուրեմն պետք է ասվի եւ այդ սխալը իրենք պետք է ընդունեն, ոչ թե ասեն դուք ով եք, որ ասեն մենք արդեն այս պաշտոնն ունենք եւ այլ եւ այլ։ Դա արդեն իրանք պիտի վերլուծեն, տեսնեն ինչա ինչի, իսկ այն մարդիկ, որոնք հիմի ասենք թե փորձերին խփում են, որ մենք հեսակական կամ ինչ-որ այլն վախեցած մարդիկ էլ կանալա, չեն խոսում էլ, հանկարծ խոսան, բա որ հանկարծ գան, բա որ հանկարծ սենց եղավ, այլ այդպիսի մարդիկ էլ կան։ Եվ ստեղ կան, եւ այնտեղ կան, ինչ-որ, բայց ասենք թե վերադարձը դա ես չեք տեսնում։ Շատերը, ուրեմն այսօրվա իրավիճակը, այդ 81% եւ այլն վստահությունը համատում են 91 թվականին, հետ երբ որ Լևոն Տեր-Պետրոսյանը այդպես եկավ իշխանության, Լևոն Տեր-Պետրոսյանը այն ժամանակ ասոցացվում էր անկախության հետ, այսինքն եթե դու դեմ ես Լևոն Տեր-Պետրոսյանին, դու դեմ ես Հայաստանի անկախության, մոտավորապես այսպիսի տրամադրություն կա, դուք այն ժամանակ Հայաստանում էիք, այո, եւ հիշում եք այդ շատ մասնակիցել եղել, այսօր էլ Նիկոլ Փաշինյանը ասոցացվում է դարձյալ անկախության հետ, այսինքն եթե դու դեմ ես կամ նախկին ռեժիմին, ռեժիմներին մերժելու գաղափարի հետ է ասոցացվում, բայց շատերը ասում են, որ պետք չի այդպես անձի պաշտամունքի վերածել, որովհետեւ մենք արդեն փորձ ունենք Լևոն Տեր-Պետրոսյանի օրինակով, կարող է մարդը գայթակղվել եւ այլն այլ սխալներ գործել, դուք ինչ կասեք այդպիսի համատություն։ Ես չէ, համատություն այդպիսի չեմ ուզում, որովհետեւ մենք ընտրեցինք Լևոն Տեր-Պետրոսյանին, բայց որոշ ժամանակ հետո արդեն ոնց որ այդ պատերազմը մեջտեղ, ասենք թե պատերազմը որ կար, անթա պատերազմը եւ մենք այդ ընդունում ենք եւ ամեն դժվարությունները մենք ասենք թե ոնց, որովհետեւ պետք էր ամեն ինչ անել, որպեսզի մեր Արցախին օգնություն եւ մեր Արցախին ազատագրում լիներ տականքներից, բայց դրա հետ մեկտեղ է տեսնում ենք, որ քաղաքի մեջ ավելնոր բաներ է կատարվում, մոնոպոլիաներ է լինում, ասենք չէին ու բռնում ականջը քաշում, ասենք ասֆալտի ֆիդայը, մենք էս խես թալանում տանես կամ էս դեռ չի կարելի էս բանը կամ ասենք դա տանտեսում էին բանը, բայց այսօր ես տեսնում եմ դա այդպես չի, ասենք Նիկոլը եթե մի բան ասում է, անում է, ճիշտ է, ժամանակ է պետք, որովհետև այսօր այո, այդ ստրուկտուրան դեռ լրի մաքրված չեն, ինքը մի բան է ասում, մեկը լծ կամ ձգում է կամ չի անում ժողովրդին վրդովեցնելու համար, այսինքն եթե ինքը պիտի գնա մեկ ժամվա մեջ այդ գործը արվի, դրա համար մեկ-մեկ որ կարդում է, ասում է դե ի՞նչ է փոխվել, ասում է հելը գնում ենք հերթի են կանգնում կամ հելը գնում ենք այս սխտաբանությամբ ձգձգում են, դա արդեն Նիկոլա չէ, նա ինքը հրամանը տվել այն, այս վերջերս որ ասենք թե փողոցները էին փակում կամ բան էին անում, այ մարդը ժամանակին ասել էր, եթե ունեք պրոբլեմ սա հերախոսի համարն է, զանգահարեք, այդ հարցերը տեղում լուծվի, մի ճանապարհ փակեք, բայց ասենք մարդիկ կային, էլ ճանապարհ էին փակում, երևի հասկացան, մի հետ էլ չեն անում, այսինքն մեզ պետք է ժամանակ, բայց ինքը ինչ որ ասում է եւ անում է, հա, քոսկի տերն է, ուրեմն ինչ է պետք անել, որպեսզի սփյուրքը ավելի այսպես դեպի Հայաստան ավելի մղելու ներգրավելու համար եւ ներդրումների առումով եւ հայրենադարձության առումով, այսօրվա քաղաքականությունը արդյոք բավարար է սփյուրքի նկատմամբ, որպեսզի ավելի շատ մարդիկ գնան եւ ներդրում անեն եւ նաեւ ինչու՞ չէ ապրեն այնտեղ, արդյոք գայթակղի չէ այն, ինչ որ այս 4-5 ամիսների ընթացքում տեսնում ենք հայտարարությունների մակարդակով։ Ես ճիշտ ասած սփյուրքում ես զգում եմ, որ
ամեն մեկը իրեն է ուզում քաշի, այսինքն տվյալ միությունը, եթե ես չկամ այստեղ, ուրեմն ամեն ինչ կարեմ խանգարեմ ես։ Խանգարեմ կամ չխանգարեմ, այսինքն չկային լավ միությունը, դա բնական քաղաքական կամ ինչ որ մի հարցերում տարաձայնություն է, դա հասկանում ենք, բայց այն ինչ որ վերաբերում է, ասենք թե որ պետք է միասնական դնեն, մշակեն, միասնական։ Ես օրինակ չեմ տեսել, որ այդ 3000 կուսակցությունները նստեն մի կրոս սեղանի շուրջ, ասեն իմի փոխվեց ամեն ինչը։ Հիմա մենք եկեք մեր քաղաքական բոլոր հարցերը դնենք, օրինակ դուք ինչով կարող ես, ես ինչով կարող եմ, սրանք դարձնենք միասնական մի հզոր ուժ և Հայաստանում ներդրում անենք, ասենք մի մեծ գործարան բացելու, ոչ թե ինչ որ կամ մի բան անելու, կամ այս մտադրությունը, որտեւ Չինաստանը ինչի այդպես հզորացավ։ Մարդիկ այստեղից գնացին, այնտեղ գործարանները դրեցին, այժմ աշխատավորժ էր և այլևս մարդու կամաց-կամաց բարձրացավ ամեն ինչը։ Ես մի օր չեմ տեսել, որ այդ 3000 կուսակցությունները նստեն մի կլոր սեղանի շուրջ և ինչ որ մի հզորացված իհարկե մի քիչ ճոխալ, ճոխ ենք ասում, հզոր դաշնակցությունը միգուցե, բայց մյուս երկուսը չեմ կարծում, թե հզոր են, բայց ամեն դեպքում պատմականորեն իրենք ինչքան հարուստ լավ այդ նույն կուսակցության հնչակների եվրամկավարների մեջ, այնքան աշխարհում շատ հարուստ մարդիկներ կան, շատ կան եւ այսօր էլ կան, բայց նրանք ասում են իրար հարսանիքը չեն գնում կամ չգիտեմ։ Դե մի ես չգիտեմ, բայց ես գիտեմ, որ կան մարդիկ, կան դեմ 30 տարի, 40 տարի դեռ սովետի ժամանակ սյուրք ենք եղել, ծանոթացել ենք, իմացել ենք, շատ լավ մարդիկ կան եւ ընչակը ռամկավար դաշնակների մեջ էլ հզոր մարդիկներ կան, որոնք պետք է այդ կազմակերպությունը կարողանան մեկը մեկի սիրելով մոտենան, նստեն, խոսեն եւ իրագործեն այն, ինչ որ այսօր մենք երազում ենք եւ սպասում ենք։ Այսինքն ձեր տպավորությամբ կուսակցականությունը պարակտում է համենք, այդպես է։ Ես դից եմ տեսնում մարդը, որտեղ ես չեմ, ուրեմն դու էլ չես, կամ ես չեմ բանանում։ Ժամանակի սովետի ժամանակ, որ մենք գալիս էինք Ամերիկների, հենց դա ես այդտեղից եմ զգում։ Եթե ինձ հրավիրել է մի այլ կուսակցություն, այն կուսակցությունները խանգարում են, կամ այդ կուսակցությունները, եթե չես, ինչքան է սիրում եմ Պապին Պողոսյանի Ամերիկա գնամ, բայց ես այս կուսակցությունն ա ինձ հրավիրել, ես չեմ գնում։ Այն միշտ նեին հրավիրում, այն միշտ արդեն, ոնց որ այդ դա ինձ չէր բանանում, որ այսօր այդ նույնը շարունակվում է։ Իր դեպ մեր համայնքի գերակշռող, ճնշող մեծամասնությունը երևի 90% ցավել որևէ կուսակցության անդամ չէ։ Այ ու դրանց մեծամասնությունը երևի կհամաձայնվեք Հայաստանից 30 վերջին 30 տարիների ընթացքում այստեղ եկածներն են, այսինքն նոր Սփյուռքն է։ Նոր Սփյուռքը ինչ անելիքներ ունի։ Ես ասենք հեռուստատեսչությամբ կամ Facebook-ով իմացել բանա, ասենք թե ինֆորմացվեցի, որ ինչ որ մի հետարքիր միջով բանա կազմակերպություն պետք է ստեղծվի, որը ամայն, ասենք թե Սփյուռքի պայմանագրի նախաձեռնություն, հա, դա որ շատ ինձ ուրախացնում է, եւ պետք է դա գործի, համախմբվի եւ միասնականություն լինի, եւ այդպես ինչ մի հետարքիր բան իրոք լավ առաջարկություն է, որ բոլորը հավաքվեն ինչ որ մի բանի շուրջ, թե ամեն մեկը իր կարծիքը կամ ամեն մեկը իր գործով ինչ որ մի փոքրիկ օգնություն բան, դա ինձ թվում է անշուշտ։ Մշակույթի նախարարի հետ այցելել էր այստեղ, առիթ ունեցել եք ծանոթանալու, թե դեռ ոչ։ Չէ, ես ճիշտ ասած որ ինձ հրավիրել էին, բայց ես մտածեցի, որ այստեղի լավագույն արվեստագետների հետ, որ գնացին, շատ մարդիկ կային, ամեն մեկը տարբեր իրենց պրոբլեմները կամ ինչ-որ բան, ասենք հարցեր էին տալի, հարցեր, պատասխաններ էին բանում, բայց զգացի, որ այն չի, որ այսօր պետք է կուլտուրայի նախարարություն, նախարարը գար, ասենք թե ճշտեր ժողովրդին, նա գոնե այդ օրը, եթե չէ, մի օր պետք է ինքան պայման ասեր, ես գիտեմ այստեղ կան հրաշալի արվեստագետներ, ես գոնե գիտեմ 30-40 հոգու հետ հանդիպել եւ պրոբլեմները եւ ասենք իրենց մտահոգությունները, դա ինչ որ ես իմանամ ինքը շատ կարող է բան չիմանա, ինչ հակատարվում եւ ինչ պետք է լինի, դա չեղավ, որ իր ցանկությունը պետք է լիներ, ես գիտեմ, որ այստեղ այս մարդիկ կան, չի կարող մտնել նստելա կուլտուրայի նախարար եւ չիմանա ինչպեսի արվեստագետներ են Հայաստանից դուրս եկել։ Խնդիրն այն է, որ կազմակերպիչները այդ երկու միջոցառումների, նրանք շարունակում են նույն նախկին ոճով, պալատական, այսպես վերնախավի հետ բանկետներ եւ այլն, այդպես
ձևական ցուցադրություն թե հանդիպեցին ամանքի հետ եւ վերադարձան Հայաստան։ Ցավալն այն է, որ նախկին ավանդույթները դեռևս շարունակվում են հիմա։ Նախ գալացողը պետք է ինքն արդեն ինֆորմացիա, ով ընդունում, կարող ասի ոչ մեկ թող չընդունի։ Ես գալիս եմ իմ ժողովրդին տեսնելու կամ իմ ժողովրդի հետ շփվելու, եւ տեսնել քանի հոգի կգնային։ Ես պետք է նույն սպորտի նախարարը, նույն կուլտուրայի նախարարը պետք է ասեր, ես ուզում եմ այսպիսի մարդկանց հետ հանդիպում ունենալ։ Անշուշտ։ Ինքը եթե ասեր, ուրեմն դեր տես իրանք սխալ են արել, չէ՞, պետք է այդ սխալը ասես։ Անշուշտ։ Եթե ես մյուս տարի Հայաստանել գնամ, ինչ որ պրոբլեմներ ունեմ կամ ասեմ, թե իմ համար չէ։ Ես իմ պրոբլեմների մասին չեմ խոսի կամ ինչ որ բան չեմ ասում։ Չէ, ընդհանուր պրոբլեմները որ մեր մշակույթին է վերաբերում։ Մենք եթե իշնում ենք Հայաստան, այն պետք է իմանան, ինչպեսի արվեստագետներ են Հայաստան մտել, եւ ոչ թե գնա կարելիա, մի հատ ես կուլտուրային նախարարին ուզում եմ տեսնեմ կամ ինչ-որ բան։ Պետք է արդեն ինֆորմացնեն, որ այսպիսի մարդիկ են գալիս, եւ նրանք ասեն, մենք անպայման իրեն հետ պետք է հանդիպենք կամ ոչ թե իմ հետ, այլ հազարավոր։ Հուսով եմ մեզ կդիտեն համապատասխան մարդիկ եւ կփոխանցեն այդ մտահոգությունը։ Ասում եմ, ճիշտ որ խոսքը խոսում ես, այն ժամանակ է, որ ճիշտ եք խոսում, դրա համար ես այդ շարքերում չէի։ Հիմա էլ եմ խոսում, ես անձամբ ես շատ ուրախ եմ, որ այս Թավշյա հեղափոխությունը եղել է, եւ ես հավատում եմ Նիկոլ Փաշինյանին եւ իր կազմին։ Ես ուղղակի ճիշտ եմ ասում, որտեղ 66 տարեկանն եմ, որից 45 տարին ես ծառայել եմ իմ ժողովրդին պրոֆեսիոնալ բեմերով, աշխարհի բոլոր բեմերից ելույթ ենք ունեցել, եւ մենք իրանք ունենք ինչ որ մեր հոգսերից, մեր այդ պրոբլեմներից խոսենք, որտեղ իրենք պարտավոր են եւ լսել, եւ տեսնել, եւ այդ ամեն ինչը հաշվի առնել։ Շնորհակալություն դրա համար, որովհետեւ աչք փակելով խնդիրների վրա դու օգուտ չես տալիս, հակառակը վնաս ես տալիս, և հուսանք այդ խոսքը տեղ կասնի, և վերջինը ինչ ծրագրեր ունեք Հայաստանի հետ կապված, գնալու եք, չեք գնալու, համերգներ եւ այլն։ Նոր այս դե տարին արդեն վերջանում եմ, մյուս տարի ունեմ շատ մեծ ծրագրեր, որ եւ այստեղի հետ կապված, եւ Հայաստանի հետ կապված, եւ գործնական բաներով, բայց տեսնենք ինչպես կլինի, ոնց կլինի։ Կան ծրագրեր, շատ լավ ծրագրեր կան, բայց ասում պետք է սպասենք, համբերենք, տեսնենք ինչ է կատարվում։ Շնորհակալություն պարոն Պողոսյան, հետաքրքիր զրույցի համար, մեր ժամանակը սպառվեց։ Սիրելի բարեկամներ, շնորհակալություն ուշադրության համար, հիշեցնեմ իմ հյուրը, Պապին Պողոսյանը, սիրված ճանաչված երգիչ, մեր համայնքի, այսպես հարգված բնակիչ։ Մենք կհանդիպենք վաղը, եւ իմ հյուրը կլինի Նիկոլ Աղաբաբյանը, նկարիչ։ Առայժմ 747 5 միլիոն համեղ համար, համեղ եւ արագ առաքման համար։ Պատվիրեք առաքում կարասից հիմա։ Խորոված ածուխի վրա, տավարի լուլա, հայկական տոլմա եւ սպաս, լեգենդար խորոված խաչապուրի, բլու բուրգեր, պիցա պեպերոնի եւ այլ ուտեստներ առաքումով։ Կարաս 747 5 միլիոն